Ինչպես աղվեսը թռչել սովորեց։ Լատիշական հեքիաթ։ Հազար ու մի խորամանկություն գիտեր աղվեսը, բայց օդում թռչել չէր կարողանում։ Գնում է արագիլի մոտ, որ այդ իմաստությունն էլ սովորի։ Արագիլը բռնում է աղվեսի վզից եւ օդ բարձրացնում։ Աղվեսն էլ մտածում է. «Ահա, թռչել էլ սովորեցի»։ Ու արագիլին խնդրում է իրեն բաց թողնել։ Դե արագիլն էլ բաց է թողնում։ Իսկ աղվեսը քարի պես ընկնում է ուղիղ կոճղի վրա։ Հասցնում է միայն գոռալ կոճղին. «Մի կողմ քաշվիր, հիմար»։ Բայց կոճղը տեղից չի շարժվում։ Աղվեսն այնպես է զարնվում կոճղին, որ բարձրանալ չի կարողանում, ասես սատկած լինի։ Դրանից հետո աղվեսն այլևս չի փորձում թռչել։